Desek jetzt ist kurz wieder bei was mit der Sassenen Bursch. Im Hamalan Haskanali, Jef Jerpek, Cem Hachte Lorenke, Jef Sahmana Grutschne. Was Haskatele Miban? Gol Mera Drwumem, ein Pacharov, Gorjes Bzischke, Unterwellem Asgen Jovi Nachhagan. Ասեմ ինչու եմ ես դեպես ասում, որովհետև որպես ազգային ժողովի նախագահ ես միշտ իմացել եմ, որ ես պետք է ապահովեմ ազգային ժողովի բնականոն աշխատանքը։ Բնականոն աշխատանքը ապահովելու համար, որպեսզի պատգամավորները գործեն, գոյություն ունի 650 հոգի աշխատակազմ ազգային ժողովի, որին պետությունը վճարում է աշխատավարձ։ Եվ այդ աշխատակազմը պատրաստում է բոլոր այն հաստատիղները համաձայն օրենքի եւ սահմանադրության, որոնց հիման վրա աշխատում են պատգամավորները։ Ես ստացել եմ փաստաթուղթ Գայիկ Հարությունյանից եւ հանձնել եմ իմ աշխատակազմին։ Աշխատակազմը պատրաստել է պատասխան, որը ես հայտարարությամբ հանդես եմ եկել։ Ես ինձ թույլ չեմ տվել, որպեսզի ասեմ նոր կանոնակարգով կամ հին կանոնակարգով, կամ այսպես արեք, կամ այնպես արեք, իրեն կարել են այնպես, ոչ որ պահանջում է օրենքը, և ես դրանով ղեկավարվել եմ։ Դուք օրինակ տվեք, որ օրենք ստացել փաստաթուղթ ակնհայտ, բոլորը գիտեն, որ ես չեմ միջամտել։ Ինչ վերաբերում է օրերին, օրերը որից է նշանակություն չունեն, որտեղ հիմնական օրերը ունեն նշանակություն, ամսի 5-ը եւ 12-ը։ Ինչու? Որովհետեւ 5-ին իմ հայտարարությունը հրապարակվել է եւ ամսի օրենքը պահանջում է երկրորդ հրապարակումը, հայտարարությունս լինի 7 օր հետո, որը տեղի ունեցի ամսի 12-ին։ Մնացած ամսաթվերը, որոնք որ շրջանառվում են, դրանք գործավարական համարում են քննություն եւ որևէ իրավական հիմք չունեն։ Եթե որևէ մեկը կասի, որ իրանք ունեն իրավական հիմք, այն ժամանակ թող բարձրաձայն է, որովհետեւ ի սկզբանե գործը սկսվել էր նրանից, որ Արա Բաբլոյանը իրավունք չուներ Հրայր Թոմասյանին պատգամավորությունից ոնց որ ասած ազատել, հիշում է, դա արդեն օդ գնաց, որովհետև սխալ էին։ Երկրորդը, երբ որ ես օրինակ էի բերում, որ նույն ձևի վերաբերվել եմ Նիկոլ Փաշինյանին, Արադ Միրզոյանին, Արտակ Զեյնալյանին, երբ որ նրանք պաշտոնի են, ես ուղղակի հայտարարությամբ հանդես եմ եկել, արձանագրել եմ փաստը, ինձ մի ուրիշ պատգամավոր նույնպես մեղադրեց, ասաց, որ Բաբլանը ոչ միայն չգիտի, չէլ կարդում փաստաթուղթ։ Եվ ես ասացի, ես բարեբախտաբար, որ կարդում եմ, հասկանում եմ, եթե մարդիկ կան, որոնք չեն հասկանում, իրենք թող գնան եւ նորից կարդան, որովհետեւ երբ որ մարդիկ նշանակվել են ազգային ժողովի կողմից, ընտրվել են, ասենք վարչապետ, ապա իրավունքի ուժով դադարում է նրա պատգամավոր լինելը։ Հասկանեք, չէ՞, այսինքն այդտեղ որևէ դիմումի կարիք չկա։ Իսկ ինձ մեղադրում էին, որ դուք ինքը նախորոք գրել է, որ ես ընտրվեմ, ես կհրաժարվեմ։ Բարեբախտաբար ես դա հիմք չեմ ընդունել, որովհետև դիմումի պարագայում նա պիտի դեռ 7 օր լինի պատգամավոր, իսկ այդ ժամանակ նշանակում է այդ անձը, ուզումա լինի վարչապետ, ուզումա լինի սահմանական դատարանի նախագահ, ուզումա լինի արտարության նախարար, ինքը 7 օր սահմանադրություն կխախտի։ Բարեբախտաբար այդքանը որպես բժիշկ ես գոնե իմացել եմ, բայց ես հասկացա հետևյալը, որ ինձ մեղադրում են մի բանի համար, որ ես չեմ միջամտել եւ չեմ վերցրել իրավաբանի գործը ինձ վրա, այն իրավաբանը, որը աշխատում է իմ աշխատակազմում, այսինքն այն վարչությունը, որը որ պետք է ճիշտ որոշում ընդունի։ Այսինքն Հայաստանում արդեն կարելի է իրավաբաններին էլ մեղադրել, որ եթե իրեն երեխայի սուր ապինցիտը բարդություն է տվել,
ինչու ինքը ժամանակին չի կարողացել ախտորոշել եւ վիրահատել իր տղային, որովհետեւ դա մասին շատ բարձ գրված է գրքերում։ Կարելի է մեղադրել այդ մարդու, որ ինքը պատճառ է եղել, որ իր որդին ունեցել է բարդություն, կամ ասենք հարևանը կամ բարեկամը։ Պարոն Բաբուլյան, դուք ասացիք, եթե իրավական հիմքեր չկան այս գործում, այդ դեպքում ինչ խնդիր են լուծում մեղադրյալի կարգավիճակում ձեզ։ Հարցրեք դատախազին։ Դրա պատասխանը դուք չունեք։ Հարցրեք դատախազին։ Մենք ճշտում ենք, եթե կարելի է, դուք ասացիք, որ դա գործընթաց է, որը իր հունով ընթացել է իրավաբաններին է, բայց դա այդ առանցքում Եթե հետևենք այն դրամաբանություններին, որ պայմանավորվածություններ են եղել այս լավ իմացեք, ես իմ բնավորությամբ եւ մասնակցությամբ նույն կերպարն եմ, ես վիրաբույժ եմ, եւ եթե ես լինեի պայմանավորվածության մեջ եւ Գայիկ Հարությունյանը ամսի մեկին, որ դիում էր տվել, ես Գայիկ Հարությունյանին ամսի մեկի ժամը 11-ին, եթե ինքը գրել էր, 12-ին կասեր դիումը սեղանից լինի, որտեղ ես ամսի 2-ին ելույթ կունենամ, հանդես կգամ ու ազգային ժողովում, որտեղ նիստ կա, հասկանու՞մ եք, այսինքն գոնե այդքանը ես հասկանում եմ, բայց խոսքը վերաբերում է նրան, որ այս պահին դիումը եթե հասել է ազգային ժողով, ես մակագրել եմ այդ դիումի մակագրության հայտարարությունը տեղի ունեցել ամսի 5-ին եւ ամբողջ պրոցեսը սկսել է 5-ին, երկրորդ մասը եղել է ամսի 7-ին եւ հաջորդը արդեն եղել է ամսի 20-ին քննարկում եւ ամսի 21-ին ընտրություն, թող որեցը մեկը ասի, որ վերակացել ազգային ժողովում ու ասել է, որ սխալ ճանապարհով են գնում, ոչ ճիշտ կանոնակարգով են ընտրում այս բանին, ստամերական դատարանի նախագահին, պետք է հնով գնայինք, ինչու ենք նորով գնում, որեցը մեկը չի վերջել, եւ 80-ից ավել մարդ քվյարկել է, եւ չգիտեմ ինչու պետք է մեկը պատասխան, սա է հարցը, ասկե այնքան պարզ է, այստեղ դրա համար ես նույնիսկ չեմ էլ մեղվում, ես հասկանում եմ, որ ես արդար եմ, կարևորը, որ ես ազնիվ եմ իմ հոգու առաջ, իմ ժողովրդի առաջ, ու ես դնում եմ երեխեքին։ Վիրավորված չեք նոր իշխանություններից։